Բացահայտ է, նկատելի է, որ քաղաքականապես մոտիվացված որոշակի շրջանակների կողմից է ուղղորդվում, կազմակերպվում գործընթացը, բայց իրականում չեմ կարծում, որ այդ ուժերին կարելի է տալ քաղաքական ուժեր, ավելի ճիշտ այդ քաղաքականապես մոտիվացված շրջանակներին կարելի է տալ ուժեր։ Ռուբեն Վարդանյանը պետք է հասկանանք, որ Արցախը եկել հենց Արցախի իշխանությունների հրավերով։ Սա հարց է, եւ այսօր մենք գիտենք, որ հենց ռուսական խաղապահ զորակազմը եւ նաեւ տեղում մեր պաշտպանության բանակն են հանդիսանում այսօր Արցախի անվտանգության երաշխավորը։